Gloria der Herr Jesus Christus. Amen. Heil mir, vor den Hinnerses, Surp ihr in sie an und vor, ihr Gäste Arkei tun vor, ihr in sie in Gampo, vor besser Hinnerses, ihr mehr gebieten. Das Herz mehr, Hanna Basor, nur mehr sei so, ihr Kommes es war nicht mehr, vor besser mehr Kohunk mehr als war Habanatz. Ihr Mindan in das Messi vorzutun, ein Vergehrs Messi Challenge. Սիկոյ արկայություն և զորություն և պար ավիդյանը սավիդենից ամեն։ Իմ ասկություն հոր, Հիսուս, դուր ինձ իմ ասկություն, զպարիս խորել և խոսել և գործել, առաջիկո ամենայն ժան, իչար խորրդոց, իպանից և գահաբադանք ամենասուրբ երորդության որը ոգիին և սուրբ ոգիին։ Գահաբադանք կապրիելի ծերան ավետնին, Քրիստոսի զրնութին, մգրնության, ճարճարան հեմուն, խաչերության, երեկոր յատահունին, հանության աստվածապես համպարդալում Եվ գահավադան, ամեն։ Հրամեցիս։ Սիվերիներ, եվ կսենք գնդունին և գահավադան, բետք է այդ հավատքը մեր մեջ իսկավես գրագս տերձ է, իսկավես այդ հավատքը մեր հոգի մեջ են մետրեկա, և ոչ թե միան լեզվի վրայն ասելու ա Ժշմարիտ Քրիստոնյան սիրելիներ լեզիով չէ այլ սրդով է, հիշեցեք աստուզո խոսկը, բոլսավ, Սամվել Մարկարեին տերնով, մարդիկը թուրսեն գտեսը, թուրսի դեսացն է որ գտեսը, այդ աստված մարդում սրդին է որ գտեսը Ոչ դե մեր լեզվով, որովհետև մեր լեզուներում մեջ սիրելներ շատ ճարդար կործիկ մգա, որ ունամը լեզուի է։ Այդ լեզուն շատ ճարդար է, որ գրնա ամեն ինչն է։ Մարավան կտեսնեք այս աշխարին մեջը, որ նույնիս մեր ուսուսիչը ժսեր, շատ գործած էր այս առագը, ճարբիկ կողը դանդերը կող գար, այս աշխարի մարդիկը ճարբիկ է։ Ադրամար մենք պետք է ապրինք այնհես սերիներ, որ աստուծո թիմաց և գանքնին սրկության նեղություներով, դարավանքներով լեցում և այնդեր դերը պժշկությումը բիդի կերել և սակայն այդ պժշկության մեջ են դերը բիդի ուզեր հոգիները պժշկեր։ Սիրելիներ ամեն կալի առաջ կարևորը մարդու հոգիի մերանցերը մեր դիվանդում է ծերպազատին, բժշկվին, բայց աստուծո գանքը ոչ թե ըսկիսպը մարգինը բժշկերն է, այլ հոգին, ոյդև եթե հոգին կուժված չէ, մարգինը սիրելներ միրի չկարողանա մեզ երբիրկյարդայությա� Երկավիտ Մարկարեն ինքնար դարակիր վիճակի մեջ է, բատուկ վիճակի մեջ է, հագարակ, որ թակավորը դրված էր աստոգոմ է, ոծված է, այդ 20 տարի հապարեցան մինչե որ իրկայի վրա տարձ եկա, և ատկե վերջա, դագավին
անաղտար մարդը, շար մարդը փորձի արտարի վրա սկսել։ Աստված վերջ վերջո պիտի լսե հեծեցանքը արտար սրտին։ Եկեք միասնաբար գանդան 61-րդ սաղմոսը։ Լսե հեծեցանքս, ով Աստված, մտիկ նրե աղոտքս։ Դու ես հեռու և հուսահատ, օգնությանը կդիմեմ։ Թույն զիս կրնաս առաջնորդել բռնության ժայռին, որուն հասնիլը ուժերես ձեր է։ Արդարեմ իմ ապավենս ես տուն, թշնամիին թե իմ հզոր աշտարակս։ Բիդի ուզեի հավիգրապես ու հարգի դակ կրակի, և տեվերուն հովանիին ապավին։ Թուն լսեցիր իմ ապավենս, ով Աստված, և ինձ իդը միր այն ժառանգությունը, որ կվերավայես կեզ մեր ագրացողներում։ Երկար յարկ ուրտակավորին, երկար բարիներ սերունդ է սերունդ։ Թո հաղենի կահակալ է Աստուծույն ներկայության, կու սերըդ և ապատարությունը միշտ բահաբանը լանիր է։ Ես նվակով ապատար կեզ պիտի ներկողեմ, և օրը օրին իմ ուղտերս պիտի կատարեմ, ով Աստված։ Ամեն։ Սիրելի հարազատներ, Աստուծո հարգինդակ պիտի կրակի միայն անոնք, որոնք դիրոջ մեկ դա գնացին, եկեք ագնացանքով դիրոջ մոտիլանք։ Քրիստոնեական կյանքը սիրելներ, շնորք է, սրբություն է, թեթևի մեկ չէ արդել, որտև Աստված յուրականչուրիս հրաշքով, իր որդին արինով է որ կրկացել։ Եթեք պարապարենք իրանումը, պարտանք իրանումը, և ասեն ինչ մեծ ես ունդեր, հրաշներ ես կատարում, չգամ է եք ես նման, ով Իսուս, ամբողջ այս աշխարհը։ Ահ, ինչ լավ է, կեզի հետը լավ, ներել, սիրել,
ու միշտ եմ։ Եկեք այս օգիով սիրելը, Քրիստոսի օգիով, ներենք, սիրենք եւ միշտ եկենք Տիրոջ լսեն, օրդյալ, օրդյալ ես դեր, օրդյալ, օրդյալ ես դեր։ Մեղք է, ինչ որ աստուծո հաճելի չէ,
իսկ ինչ որ Աստուծո հաճելի է, թող զորացնե հաստատ բայ է, որ մեզի երբ է չխախտի մեր հավատքը։ Եկեք միասնապար ելնենք այս օրինալ ելնը, որդները ով իմ անձս, հայուր երկրոր ծամոսին բարելով եղացեց, որդները ով իմ անձս, և անոր կոնոր կարիքները մի մողա։ Եկեք սիրելներ, որ կանան գյանքի նեղությունները, արմացները, դժվարությունները, փորձեն մտակնել մեր գյանքը, փորձեն անեկոցեր, փորձեն ամենով խճողել մեր գյանքը, Աստուծո դված պարիքները մի մողա։ Եկեք միասնիր ծնձության դարձյալ երգը։ Այս շաբաթ հայրենու դոն է, բոլոր հայրենու դոնը շնորհավորեմ սիրելիներ,
Եվ ձեր բոլորի սրտի թարգմանը լալով, ձեր բոլորի շնորհավորանքը կուղեմ մեր երկնավոր Տիրոջը, որ այսքան յանք բարգեւե մեզի, այսքան ուրախություն, այսքան երկայություն, հակառակ որ աշխարհը գճարանա, հակառակ որ աշխարհը մեղքերով գլեցվի, այս տակավի Աստուծո ողորմությունը, համբերությունը, գտությունը, կուտը սահման չունի, տակավի խորն է եւ երկար։ Թող Աստված արժանի դարձնե մեզ հավիրական կյանքին, թող Աստված արժանի դարձնե իր որդին արյան բրկության, շնորհքի, ասած այդ շնորհքի, որ ները դվավ մեզի, որ մեզ սրի բարգե, այդ շնորհքի, որ մեզի կարողանանք Սուրբ Հոգիով լեցված հավիրական կյանքին արժանի եղալ, հիշեցեք սիրելիներ, որ այս երկրի վրա ոչ մեկս Աստված չէ տեսած, չէ՞։ Ոեր մեկը չի կար դեսներ Աստված, բայց Հիսուս խոստացավ երկնավոր հայրը ցույց տալ, եւ որ Մատթեոսի ավետարանի 5-րդ գլխում մեջ սիրելներ, եւ Հիսուս խոսեցավ երանիներու մասին, ըսավ հետեւյալը. Երանի անոնց, որոնք սիրտով մաքուր են, որովհետեւ անոնք Աստված պիտի տեսնեն, 5-րդ գլխու 8-րդ համարը։ Սիրտով մաքուրներն է, որ Աստված պիտի տեսնեն, ոչ թե լեզվով փառաբանողները։ Եթե սիրելներ մենք միայն լեզվով փառաբանենք Աստված, եթե մենք միայն գիրակորերը պատրաստելու ներգալանք, սերտ մասնակցին, խում ծխենք, մոխարենք, բարեբաշխական բոլոր սովորությունները կատարենք, չկարծեք, որ պիտի բռնվի։ Մենք առավելագույնը այդ բոլորը կատարելով գրնանք դառնալ գերձավոր փարիսեցի, բայց ոչ ճշմարիտ հավատացյալ։ Ճշմարիտ հավատացյալը սրտով մաքուր գնա, որ կարողանա իսկապես Աստծո դիմաց կանգնել ու Աստված տեսնել։ Այսօր սիրելիներ, դիտեցեք, թե ինչպես Աստված ինքն մաքուր դիմաց կանգնի։ Հիսուս ինքն գա եւ կանգնի մաքուր դիմաց։ Եվ հարցումը կանգնի, այդ հարցումը այսօր ուղված դիտելա բոլորիս անդամ։ Սիրելիներ, մենք սերտենք Հովհաննես ավետարանը, ասվող շաբաթ ավարտեցինք 4-րդ գլուխը, եւ այսօր մենք սկսենք 5-րդ գլուխը սերտել, մենք սերտենք Աստուծո կամքով Եսուս Հոգու առաջնորդությամբ առաջին 9 համարները միայն, մենք տեսնենք, թե ինչպես Հիսուս Բեթեսդայի մեջը անդամանիցը մենք բժշկել։ Մեր դերը սիրելիներ, իր երկրավոր կյանքի ընթացքին բազմաթիվ Հազմա հազար, թերևս բազմա միլիոն հրաշքներ կատարեց, որոնց 1000-երորդը միայն ավետարաններու մեջ արձնագրված է։ Եվ այս մասին Հովհաննես ավետարանիչ ինքն 20-րդ գլխու 30-31 համարներու մեջ հետևյալը գսել, լավ լսեցեք։ Հիսուս իր աշակերտներուն ներկայության ուրիշ ազմատիր հրաշքներ կատարեց, որոնք այս կիրքի մեջ չեն կրված։ Իսկ այս կանը կրվեցավ, որպեսի համատակ, թե Հիսուսն է Քրիստոսը, Աստուծո որդին, և իրեն համդեր ձեր ունեցած հավատքի միջոցով հավիտենական կյանք ունենալ։ Իսկ վերջին գլխում, վերջին համարի մեջը Հոգոս Արաքյան հետևյալը գսել, այս ծագալի Հիսուս շատ բաներ այդ կատարեց, որոնք եթե մեկ առ մեկ կրվեին, կգարձեր, թե ամբողջ աշխարհն ալ բավական պիտի չլտար բարեկաճելու կրված այդ կիրքերը։ Ամբողջ աշխարհը պիտի համարար չլա, ադրամայրս ինձ են սիրելիներ, 10 միլիոն հրաշքներ կատարեց Հիսուս։ Իսկ այս 4 ավետարաններու մեջը ընդամենը սիրելիներ այնքան փոքրիկ գոմոսը ներկայացված է, որ 1037-ը հրաշքներ, բժշկություններ ու հրաշքներ դիշի։ Շատա, մենք ինչպես այսօր տեսանք, որ 2 հրաշքներ կատարեց Հիսուս Հովհաննես ավետարանին համաձայն։ Չորրորդ սերներ Հովհաննես ավետարանը վերջինն է, որ գրված է 4 ավետարանիչներու մեջ, 4 ավետարանիչներու մեջ։ Եվ Հովհաննես ավետարանիչ ընդհանրապես գրեց այն բաները, որոնք մյուս ավետարանիչները չէին գրած։
Անորը ման միայն քանի մը բժշկություններ դիշեն, երբակայցեք, որ Հովանու ավիդարանին ապոչ դեղողության, միայն յոտը բժշկություններ դիշկի, միայն յոտը, միայն յոտը հրաշկեր դիշկի, ոչ միայն բժշկություն, հրաշկեր բժշկություն միասին, յոտը, հակառակ որ ինքս է, Հիսուս այնքան գործեց, հրաշկեր գործեց, որ եթե ամենը գրվեին աշխարհը չէր հավանում. Բայց ուզեց Հովանես ավիդարանիչ այդ յոտը հրաշ բժշկություններով Քրիստոսի աստվածությունը շեշտել, ցույց տա, որպեսի մարդիկ հավատային Քրիստոսին, ընդունեին, որ ինքն է Քրիստոսը Աստծո որդին։ Ինչ էին այդ երկու հրաշ բժշկությունները։ Առաջին, երկրորդ տվու, առաջին 11 համարվում է տեսան, Գանայի մեջ, ինչ ա Հիսուս, ջուրը գինի փոխեց։ Որու դիմացավ այս հրաշքը Հիսուս, իր աշակերտներուն և ծարաներուն, ժողովրդի դիմաց չէ, Գանայի հարսանիքի ծարաներուն, չէ, ծարաներուն սավ ջուր լեցուցեք, և միայն ծարաներուն աշակերտները գիտցան, որ ջուրը գինի փոխված է։ Իսկ երկրորդ հրաշքը, անցնող շաբաթ տեսա, չորրորդ տվում մեջ ներսի դնել, վերջավորության, երբ որ Հիսուս բժշկեց ինչը, բանատական, մարդուն, որդին, և որու դիմաց բժշկությունը կատարեց, նորեն, բանատականին դա ծարանելուն և ընտանիքին դիմաց, ինչը սա բանատականին կնար, զավակեր, ողջ է։ Մենք չտեսավ միայն ծարաները, որ գիտեք, երբ որ մարդը կդերատանար, ծարաներ դիմաց ելան, երբ ուրախությամբ ինչս ելի, զավակեր բժշկված է, ուրեմն ծարաները և դան ադամները։ Հիմա այստեղ պիտի տեսնենք, որ Հիսուս կկատարե երրորդ արձանագրված հրաշքը, և անիկա սիրելին է, ինչի հրաշքն է, անիկա Բեթեսդայի անդամանիցին բժշկությունն է, և պիտի տեսնենք, որ Հիսուս այս հրաշքը կկատարե ոչ միայն բոլոր մարդոց ներկայությամբ, այլ այս հրաշքը կկատարե շաբաթ օրը։ Ինչու՞ կշեշտեմ շաբաթ օրով, որովհետև հրեաները գիտեք, որ շաբաթին հանդեպ այնպիսի գաղափարություն ունեին, որ ոևէ մեկը իրավունք չուներ շաբաթ օրով ոևէ մեկ բան գործելու։ Այս հրաշքեն վեճ բացահայտորեն և պաշտոնապես հրեա կրոնական ղեկավարները Հիսուսի պիտի ընդդիմանային, Հիսուսի թեմ պիտի ելեին, պիտի սկսեին ապրել Հիսուսը, և պիտի չհանգստանային իրենց ադելության մեջ, մինչև որ Հիսուսը հասնեին ինչին, խաչելության։ Մարդիկ կան սիրելին է, որոնք իրենց չարության մեջ այնքան խորանան, որ չեն գրնար հանգստանալ, մինչև որ քեզի վնաս հասնեն։ Գիտեք ինչի գնմանի, գնմանի սիրելին է, երբ որ վերք ունիս, կկերես, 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 մինչև որ ինչ ելել, արին ելել։ Մարդիկ կան ճիշտ այդպես են, երբ ուզեն վնաս հասնել, իրենց մեջ չարություն արմատ գնել է, սատանան թույն կտնել, և ամեն ինչ գնել, գետապտել, մինչև որ վնաս հասնել, ինչպես որ պիտի տեսնել, եկող շաբաթ Հիսուսի ինչ կրի, կամ այդ բժշկված մարդու նույնպես։ Այս երրորդ հրաշքինը թե կտեսնենք սկզբնել Հիսուս Քրիստոսի աստվածային զորությունը և մեր Հիսուսի մարդասիրությունը, թե իր զորությունը կտեսնենք, թե ինչպիսի աստվածային զորություն ուներ Հիսուս, և թե նա որքան քուտ ողորմություն ուներ մարդոց նկատմամբ, հատկապես տարաբաններու նկատմամբ։ Եվ մենք տեսնենք սիրելիներ շատ կարևոր հանգամանքը, ինչ Հիսուս պիտի գա և անդամանից մարդուն, որ 38 տարի է իվեր անդամանից է, հարցումը պիտի հարցնեին է։ Գիտեք ինչ հարցումը, գուզես բժշկվի, գուզես առողջանա։ Զարմանալի հարցումը, որ մասին պիտի խոսին, և սա դա սիրելիներ այդ հարցումը ուղված է յուրականչուրիս այստեղ նստած սկսյալ ինձ մեր, որովհետև իր դեղին երբացատրեմ, պիտի ավելի լավ հասկնա, դերը գուզե մեր գամեցողությունը,
որպեսզի ինք գործե մեր յանքի մեջը։ Դերը չի բարդացրել իր անձը մարդու յանքի մեջ, այլ դերը տղամարդը հարկող է։ Չի մնքե, բայց գտակ է, գպախի դուրը, չի հրաժարին մեզ մեջ, չի ուսավիր, այլ չի բարդացրել իր անձը։ Այսօր սիրելի Աստված, բժշկվելու առիթը գծայել բոլորիս անձին, բոլոր մարդոց, եւ իր հրաշքները կլքել։ Բայց զայնը ընդունելու համար, այդ բոլոր հրաշքները ընդունելու համար, ցավոք, մարդ պետք է հավատա Հիսուս Քրիստոսի Աստուծո որդին, որ մեր հետ միայն պիտի կարողանա Աստուծո հրաշքները վայելել։ Ավելի որպեսզի սիրելիներ խոսքս բարձ ու հստակ դառնա, եկեք սկսենք այսօրվա սերմոնիան։ Առաջին համար, գսել, թացյալ հրեական դոմն էր, և Հիսուս Երուսաղեմ գնաց։ Այս ներքին դողերը սկսեն, Հիսուս Երուսաղեմ գնաց։ Ասենք սիրելիներ, որ հունարեն բնակարանի մեջը չէր Հիսուս Երուսաղեմ գնաց, այլ ասել Հիսուս Երուսաղեմ ելավ։ Գրաբարն այդպես է, գրաբարի մեջ նա գրեցի, «Ել Հիսուս Երուսաղեմ»։ Ուրեմն Հիսուս Երուսաղեմ գնա։ Ինչու՞։ Այսինքն բզիկ մարդասություն է, բայց ուզեմ ձեզի բացատրել, որ դա շատ է բարեկարգական։ Ճիշտ է, որ հիմա Հիսուս Գալիլեայի մեջ կգտնվեր։ Գալիլեան սիրելեր հյուսիսային շրջան է, բարձր շրջան է, բայց ասի անցյալ շաբաթ ձեզի, երբ որ խոսեին, որ Գալիլեո Գաբարնայի շրջան, որ Հիսուս բանատականի զավակը բժշկեց իր խոսքով, այդ Գաբարնայում շրջանը ծովում ագերեսեն բան էր, հետևաբար շատ ավելի ցած էր, քան Երուսաղեմը։ Հակառակը Երուսաղեմը հարավային մասն էր, բայց լեռներու վրա էր, Դավիթ մարգարեն շինացել Երուսաղեմ քաղաքը։ Բայց հրեաներուն համար մինչև այսօր ուր գտնվին, ինչ փարձության վրա գտնվին, որ վայրի մեջ գտնվին, երբեք չեն ասել Երուսաղեմ երթան, այլ ասել Երուսաղեմ ելնել, որտեղ այնտեղ իրենց համար Սուրբ Լեռն է։ Մենք ալ սիրելիներ վերին Երուսաղեմին համար լսենք, ինչ կսեն, ուր պիտի ելնենք, վերին Երուսաղեմ պիտի ելնենք, ավասին ելնենք, որտեղ հարցում կվիշտ, ինչի խորհրդանիշ է, Աստուծո ներկայության։ Մոսես մարգարեն ուր բարձրացավ, որպեսի Աստուծո կողմեմ օրենքներ լեն բարձրացավ։ Հիսուս ամեն անգամ ուր բարձրացավ աղոթքերով համար, լեն բարձրացավ, ուրեմն ելնել։ Այնպես ալ սիրելիներ, որպեսի մեր աղոթքերը կարողանան Աստուծո ելնել բարձրանալ, պետք է մենք մեր յանքի նեղություններն վեր ելնենք, բարձրանանք, որպեսի կարողանան իսկապես Աստուծո հետ զրուցել։ Եվ որ վեր բարձրանաս, ամեն ինչ ուրիշ ձևով կտեսնես։ Աստված նա, որ մենք բոլոր սա արժանի է տակ այդ վերին Երուսաղեմին սիրելիներ, այս վարին Երուսաղեմին Աստված արժանի ռաբկացին տեսան շուտով նորեն մի երթան, բայց կարևորը վերին Երուսաղեմին։ Այստեղ գսե, հացյալ հրեական դոմն էր, և Հիսուս Երուսաղեմ գնաց, ինչ դոն էր։ Դժվարտաբար Հովհաննես Ավետարանիչ այստեղ չի հստակացրել, թե ինչ դոն էր։ Ադրաման մեկնիչները, սուկրային մեկնիչները, մեկնաբանները, տարբեր-տարբեր գարձիքներ կսեն, և մեկը միսին հատակիր գարձիքներ, ոմանք կսեն, որ Զադիկի դոն էր, ոմանք կսեն, որ Դաղավարարած դոն էր, ոմանք կսեն, որ Պենտեկոստեի կամ Հունցկի դոն էր, ոմանք դագավի կսեն, որ Փուրիմի կամ Վիճակած դոն էր, այն դոնը, որ Եսթերի ատելը Համանի թշնամուտերեն, և որ ազատեցավ հրեա ժողովուրդը, սկսավ ամեն տարի դոն էր, և այլ ամենայնևս սիրելիներ, այստեղ բացարձակ երբով չէ հիշված, թե ինչ դոնի էր, որ Հիսուս գնաց, և իրականության մեջ այնքան կարևոր չէ, որ ինչ դոնի համար գնաց, այս մեկ բան կարևոր է, որ Հիսուս հարգեց Աստուծո կամ նույնիսկ իր կողմէ Մովսեսին տված բոլոր դոները, հարգեց, և ինչ լավ, և ինք ժողովուրդին հետ եղավ, ժողովուրդին մեջ եղավ դոնական օրերում և բարձրորերուն անշուշտ, և գնաց ինչու համար ժողովրդի մեջ, գնաց որպեսի Աստուծո արքայությունը կառուցել, գնաց որպեսի մարդոց սավերը ամոթել, գնաց որպեսի հավիտենական յանքին առաջ
աշխատորդ է մարդիկը։ Արդեն ասեմ, որ ժամանակակրական գարկով դարիմը ամսած էր Հիսուսի երկրավոր կյանքը։ Ուրեմն մոտավորապես հիմա արդեն երկրորդ տարվա, թերևս քանի երրորդ ամիսն է, ուրեմն կնշանակի, որ Հիսուս այստեղ մոտավորապես 32 տարեկան է։ Հետևաբար պետք է լավ Հիսուսի թվականության 28-րդ դարին այս ինչ որ դեր դիմ ունենա։ Ասում եմ հաջորդ տարին, նայեցիք ինչ լսեց։ Երուսաղեմ քաղաքի ոչխարներու թուրին կող ավազան մգա, Եբրայերեն Պետեստա կոչված, որ 5 սրահներ ուներ։ Անցնող տարի, երբ որ գացին Երուսաղեմ, այցելեցին Սրբուհի Աննա եկեղեցին կամ մենաստանը։ Եվ ճիշտ ողքին սիրելներ այդ եկեղեցու կողքին հսկա վայրը մգա, որ բերումներ կատարած էին, Բացոտիա է, եւ այնտեղն է Բրոպատիգեի ավազանը։ Շատ հետաքրքրական էր սիրելներ, դեստեր այդ հսկա տարածությունը, եւ բանը առանցնացա եւ փորձեցի ճիշտ այս բացության մեջ մտնել, ու լսել Հիսուսի կալվածքը, այդ աղուկի մեջը, ոչխարներու ցայները, մայրները, աղուկը, բաժանականությունը, շուկա, եւ նաեւ Հիսուսոմեն հիվանդները։ Եվ նայեցեք այստեղը, գսե ոչխարներու թուր, ինչու ոչխարներու թուր, եւ ունարելով ոչխարներու թուր, ճիշտ կնշանակե բրոպատիգե, բրոպատիգե կնշանակե ոչխարներու թուր։ Որովհետև եւ այս տունը սիրելներ կգտնվեն դաջանի հյուսիսային կողմը։ Այս տունը ըստ մեկնաբանելու թե մի շուգա կտանեն մարդիկը, թե մի ոչխարներու շուգա։ Եվ այնտեղ կգտնվեին երկու ավազաններ սիրելիներ, որոնք իրականության մեջը Հացոտյա երեքի տակ էին, և այդ ավազաններու շուրջ 4 կողմը սյունասրահներ կային, սյուներով շարված էին։ Ուրեմն երևակայեցիք Հարակուսի Տրաբիզոնի պես, ամբողջ սյունաշարքեր են, սյունաշարքեր ամբողջ ծածկված են, ուրեմն սյուներուն տակը միջանցքներ են ամբողջ, սրահներ են, որ մարդիկ հիվանդներ կմնային, և ուրեմն այստեղ նայեցիք ասե Երուսաղեմ քաղաք ոչխարներու թուրին կող ավազանը կա, Եբրայերեն Պետեստա կոչված, որ 5 սրահներ ուներ։ Ուրեմն 4 սրահները լսիցեցի, ինչպես որ կա, և մեջտեղ նա երկու ավազաններու մեջտեղ նա ուրիշ սյունասրահ մը կա, ուրեմն գնալ 5 սյունասրահ, 5 սրահներ կային։ Ավազանները բաց էին երկինքի տակ, իսկ սրահները բաց էին մեծ հավանականությամբ, հերոթես մեծ ինքն էր, որ կառուցել տված էր այդ սրահները, և որ դաճանը գսարքեր։ Եվ այստեղ Հովհաննես Ավետարանիչ Եբրայերեն անունը դիշ է, Պետհեստա։ Պետհեստա սիրելիներ կամ իրականության մեջ երկու ամանորով ծառատել այս մեկը, Պետհեստա կամ Պետզատա։ Բետ ինչ կնշանակե բետ, դուն, ապրիլ, ուրեմն Պետհեստա, Հեստա կամ Զատա կնշանակե ողորմության դուն, կամ իրականության մեջ մեր Զատա նորեն կնշանակե երկու աղբյուրներու սրահ, որովհետև երկու աղբյուրներ կային, երկու ավազաններ կային, հյուսային և հարավային։ Հիմա պիտի տեսնենք սիրելիներ, թե այդ ավազանները ասի այս ասեմ ավարտել, ուրեմն այդ ավազանները գծարային ոչխարները, որ չուր կխմեին, հետո քանի որ դաճար ամեն օր Աստուծո դաճարի մեջ ինչ կմորտվեր, ոչխար, այդ ոչխարները ինչ պետք է լայն անպայմանորեն նա, պետք է լվացվեին, մաքրվեին, վերջը Աստուծո մորտվեին, Աստուծո ավարձովեին, այդ ավազանները հետևաբար նաև գծարային ոչխարները լվանում։ Բայց ոնտեղ ով կար, ովքեր կային գիտեք, չէ, վաճառականները չկան, վաճառականները ոսկոր չունեին, գիտեք ինչ որ չունեին, որովհետև շատ չկան ոսկերը, նայեցեք հիմա ինչ կային այդտեղ, եղել 4 ամառներն այն։ Այդ սրահներու մեջ բազմաթիվ հիվանդներ կային, գույրեր, գահեր, խոսացածներ, որոնք սպասեին ավազանին ջուր
ուժերուն խառնելին։ Ժամանակ առ ժամանակ ծիրոջ նշտակը դիջներ ավազանի մեջ եւ ջուրը նխառնելին։ Եվ ով որ ջուրը շարժվում է սարաճնական ավազան դիջներ, իր հիվանդութեն է նշշտում։ Նայցե գսեմ որ հին ծիրակներու մեջ այս երրորդ համարի ուր որ գսե որոնք սպասեին ավազանի ջուրերում խառնվելու մինչև վեր եւ չորրորդ համարապատուտյան այս համարները հին ծիրակներու մեջ գոյություն ունին վերջ ավել ծված է դե ով ավել ծուցած է մարդիկի դեմ ինչու ավել ծուցած է դե բիրմա ավել ծուցած է վստահաբար ծիրակին գրողը ինչու մար ավել ծուցած է իրավունք ունի եւ որ 7-րդ համարը կամ եւ սեդեն մի դեսեն որ արդեն անդամանից է ինք պիտի ասե որ դեր Եթե որ ճուրերը խառնվին, մեկը չկա որ ինձի օգնեն։ Եթե այս համարները սվաճվային, մենք պիտի չհասկնայինք, որ անտարբերությունը ինչ պիտի ասեն Հիսուսի առնամար։ Ըստ երևույթին այս սերակին գրողը ծանոթ եղած է հրեաներու ավանդության կամ այս ռոբատիկեի ավազանի ավանդության եւ առնորաբար այստեղ արտացած է։ Եվ եթե ճշմարտություն չլա, եթե մարդիկ անգեղ չբժշկվեին, ինչու՞ մասիններ այս անտարբերությունը եւ ասմատիվ հիվանդներ Գույրեր, գաղեր, փոսածածներ այդեղ միգտան։ Ուրեմն ճշմարտությունն է, անոր համար է որ այստեղ ավասիկ գործնակրվի։ Եվ ինչ է, ուրեմն պատմությունը։ Հետևյալը։ Երկու ավազաններ կային, երբեմն երբեմն երկինքին հրեշտակը դիջներ, մարջեր դիներ եւ որ ժամը։ Միան հրեշտակը դիջներ, շուրը գխարդին, ճուրերը գուզեր։ Ճուրերը գխարդին, ով որ առաջին անգամ Այդ ավազանի մեջ մտնել կբժշկվեր։ Իր հիվանդությունները։ Եվ նայեցեք սիրելիներ, մեծապես մասամբ այստեղ հիվանդները ինչ տեսակ հիվանդներ էին։ Շատ կարևոր բաներ էին շատ, երեք բաներ։ Գույրը, գաղը, կոսածածը, բացատրեմ ձեզ։ Գույրը։ Հարցում ձեզ։ Գույրը գրնային նշտակը դեսնել։ Ուրեմն խնդիրը ոչ մի ջուր մի դնալ։ Մինչի դեսնին որ հրեշտակը ճուրերը խառնել, ուրեմն մինչև այդ գույնը դեռ մնա։ Երկրորդ, գաղերը, այն մարդիկը, որոնք իրենց մոտքը չէին դրնար քաշը։ Պիտի հասնեին, ուրիշներն ավելի առաջ քիչը։ Կոսածած, կոսածած գնշակը կամ ծերը ճորցած, կամ մարդի ոյը մեկ դեմը ճորցած։ Ինչպես որ այսօր դրեսեք մարդիկ կոսածածած իրենց մարդիկ ճորցած գնա։ Եկա անտամանից, անոն գրնային հասնի ճուրի մեջ։ Ոչ, ուրեմն սրանք այդ վայրի մեջ կային այն մարդիկը, որոնք իրենք զիրեն չէին դրնալ օգնել, որպեսզի այդ ճուրի մեջ մտնեին։ Այդ խոսքով նայեցին մարդկային դարաբանքը։ Մենք երբ որ Աթան եւ Այի պատմությունը գկարտան, ասան հետյատի մեջ գկարտան ու գանցնին։ Սիրելի գույները փայլեն անդրադարձան, որ անհնազանդության իրենց մեղքը աշխարհի մեջ ինչ մեղքեր ու հիվանդություններ կրա ու դեր կբերեն։ Եվ Ադամ եւ Հավան հնազանդության մեջ կապրեին Աստծո։ Հիվանդություն չկար աշխարհի մեջ։ Եվ մեղքը մտա, հիվանդությունը մտա։ Եվ նայեցեք սիրելիներ, այսօր դուք ձեր աչքերով կտեսնեք աշխարհի մեջ մեղքը գշատա եւ մեղքի պատճառով ինչերը գշատա հիվանդությունները ամեն օրը նոր հիվանդություն զարմանալի հիվանդություններ չլսված հիվանդություններ այս բոլորը անհնազատության մեղքի պատճառն է եւ սակայն սկզբեր աստված չեր գնալ դարբեր մնալու չեր գնալ նայեցեք Եվ ինքեն դիտել եւ սիրտը բացել եւ ասել՝ «Օխ, չարչարվեցեք, հիվանդացեք, գույր մնացեք, գամ մնացեք, անտամանից մնացեք, չորցեք»։ Չեր գնա։ Աստված ժամանակի ժամանակ ինչ կգրգեր եւ ինքեն հրեշտակ։ Որպեսի ճուրերը խաթեր եւ մարդիկ բժշկվեին։ Բայց Աստված վերջավորության ուզեց ոչ թե քանի մոհոքիներ փրկել բժշկել այլ ուզեց ամբողջ մարդկությունը բժշկել մեղքի հայտոցեն եւ որ ուղարկեց իր մոտին Հիսուս Քրիստոս
իր հոգին գրգեց սիրելներ, որպեսի բժշկե, բրգե մարդիկը։ Եվ եկեղեցու հայրերը, նայցեք այս պրոբատիկեի ավազանի մեջ կտեսնեն Սուրբ Մկրտության ավազանի խորհուրդը։ Հին ուխտի մեջ միայն քիչեր գրցան այդ պրոբատիկե ավազանի մեջ ինչներ ու բժշկը մինի։ Այն թուրը, ոչխարներու թուրը, որ մասին Նեհեմի այն կիրտի մեջ կգատան, երրորդ կրտուք մեջը, միայն քիչեր գրցան բգմի։ Այդ խոսքով շնորհքը միայն քանի հոգիներու եղավ, մինչդեռ նոր ուխտի մեջ, մկրտության ավազանով, բոլոր մարդկությունը գանչվեցավ մկրտվելու Սուրբ Երրորդության անունով, և շնորհքը ստանալու, բրկության շնորհք, և այդ շնորհքը ծրի շնորհք է, ոևէ մեկուն կործով շահբատ չէ։ Մենք սիրելիներ ծրի կերպով բրկվեցան։ Նայցեք, եվ մենք բրկվեցանք ավաց հրեշտակի միջնորդության։ Մենք բրկվեցանք որու արինով, Հիսուս Քրիստոսի արինով, որ արտարության արեկան մի ինչպես կսե Մաղաթյան իր չորրորդ գլուխ մեջ, որուն թևերուն վրա ինչ կա, բժշկություն կա։ Ամեն անգամ որ մեղքի մեջ ինանք, որու արինն է, որու շնորհքն է, որ դարձյալ մեզ կբրկե, Հիսուս Քրիստոսի։ Եվ մենք չունի մեկը մեզի առաջնորդելու սիրելիներ, շարգելու դանելու, այլ մենք գտանք մեր այդ հիվանդ, մեղավոր հոգին արդելու Հիսուսի դիմաց մեր է, որ սեր, որ Հիսուս այս մեղավոր հոգիս բժշկության գարիկ ունի։ Եսեք որքան սեր ու մարդասեր է Աստված, որքան կուտ ու ողորմություն ունի, և ատոր համար այդ ավազանները կոչվեին Պետրեստա, որ կնշանակեր դուն ողորմության։ Այսօր Աստված իր ողորմությունը կդարացի աշխարհին վրա։ Հակառակ որ սնվեր այսօր աշխարհի մեջ մեղքը ավելի շատ է, քան առաջ, բայց Աստուծո շնորհքն ու ողորմությունը ավելի շատ են, քան առաջ։ Աստված դակավին կգտա, ինչպես Պետրոս Առաքյալ լսել, Աստված ողորմություն կցուցաբերե, որպեսզի մարդիկ ինչ ընան, ապաշխարեն ու փրկվին։ Դե ոչ, Աստված սիրելներ Սոդոմ Գոմորը եթե գործանեց, այսօր Սոդոմ Գոմորեն ավելի վատ կյանք կա։ Այսօր պետք է Աստված ոչ թե ձգձուկ տապե, չեմ գիտեմ ինչ տեսակ գրակ պետք է տապե, որպեսզի այրե, բայց ինչ տապեց Աստված գրակի փոխարեն, Սուրբ Հոգի գրակը, որպեսզի մաքրեմես, որպեսզի զորացնեմես, որպեսզի մեզ իրեն արժանի զավակ դարձնեմ, և այդ Սուրբ Հոգի զորությամբ է, որ մենք համարձակ երբով կգանքնինք Աստուծո դիմաց, և զայն ինչ կգոչեն, Աբա, Բելի, Աբույի, Բաբաս, Հայրս, որովհետև Աստված մեր հայրն է, և դատավի դիմորոնց։ Ես սիրելեր, թեև այսօր շատ մարդիկ փառնդան Աստուծո, անհավատները չեն գիտեր, որու փառնդան, որ ֆիզիկապես առողջ են, բայց մեծ է Աստուծո ողորմած հոգին ահավոր, աղքերը ու մեղքերը կտանան։ Այո, այսօր սիրելեր շատ մարդիկ կան, որոնք կսեն փառք Աստուծո, առողջ են, բայց անոնց հոգին հիվանդ է, անոնց հոգին հիվանդ է, և այս հոգևոր հիվանդություններին կդարաբին շատեր, շատ ավադացիաններ, շատ ավադացիաններ, որոնք կսեն այն փառք Աստուծո, բայց մեր հոգիներ դագավին գույն են, դագավին մեր հավատիկյանի մեջ գաղ են, դագավին խոսացած դեղեր ունին մեր հոգիի մեջը։ Հինգերորդ համար, նայցեք ինչ պատահեցավ, հոն մարդ մգար, այդ հինգ սյունասրահները մեկում մեջ մարդ մգար, որ 38 տարի է իվեր հիվանդ էր, հարցուց եսի, միայն մեկ մարդ կարանք էր, ինչ առաջները կարտացին, բազմաթիվ հիվանդներ կային, բայց այստեղ մեկ մարդու մասին կխոսվի, ինչու՞, որովհետև սիրելիներ, նայցեք Հիսուս խոնարհեցավ, մտավ այդ հիվանդանոցը, այդ հիվանդանոցը, ինչու՞ կսե հիվանդանոց, որպես ավելի լավ հասկանաք, այսօր
Այսօր աշխարհի մեջ վայրեր կան, որոնք գոչվում սրտավայրեր, օրինակ Ֆաթիմա կամ Լուրդը։ Հազվահազար մարդիկ, ուխտավորներ այդ վայրեր գետան, եւ ինչի մեջ կմտնեն, ավասաներու մեջ, որպեսզի բժշկվի։ Այն խորհուրդ հավատով, որ այդ ջուրերը Աստուծո կողմի օրտված են եւ բժշկարար հատուցում ունի։ Հիմա Հիսուս գուկա այդ վայրը, ինքը գենսավոր ջուրն է, ինքը գյակի աղբյուրն է։ Գուկա այդ վայրը եւ գտեսնե մարդը, գսե այստեղ առնարիչ մարդը գա, որ 38 դարի է իբե հիվանդ։ Իր հիվանդության մասին ինչ որ վերջ գիտի, ինքը խոսի։ 38 դարի, շատ է դակտրական դարի, գիտեք ինչու։ Անցյալին սիրելիներ դղա մարդոց դարիքի միջին հաշիվը գիտեք կանի է, 40։ 40 տարեկանին դղամարդիկը գմահանալի։ Եվ անիկա անապատին մեջ ինչ որ 40 տարի բդդեցավ, այդպես ասիներներ բոլորն անապատի մեջը իրեն մահացան։ Եվ հետա կրկրական բամը գա, եվ որ եթե կարպակ արձրակրեցեք ձեր որ, երկրորդ օրինաց կիրկը, Եվրոնոմին, երկրորդ կրխու 14 և 15 համարներում մեջ գնեցնեք, որ հրյա ժողովուրդը անապատի Գյամքի մեջ կանի տարի կանեց 38 տարի։ Եվ ինչու համար մահացան բոլորնալ, որովհետև Աստուծոտ են ինչ գործեցին, մեղ գործեցին, ամեն անգամ Աստուծոտ հեմը դիմացան, և մահացան ամենքնալ, 38 տարի կապարեցան մահացան։ Իմա նացեն խորհրդանիշ է, որ այս մարդը 38 տարի է անտապանից է, հիվանդ է։ Գարցեք եբրայցի ժողովրդի խորհրդանիշն է։ Այսինքն որքան մարդիկ կապրեին, ինքը այդքան մեռած էր։ Ամացեք, եթե մարդիկ 40 տարի կապրեին, այս մարդը արդեն 38 տարի մեռած մարմինով է։ Չեն գիտեր ինձն է, անտապանից է կամ մեծ տարիքին, չեն գիտեր։ Փայցես երևույթի մեղքը գործած էր այս մարդը, և մեղքին պատճառով ինքը անտամարից ստացած էր։ Այսօր մասին կան շպատ պիտի խոսին, որտեղ Հիսուս վերջը իրեն պիտի գտնի տաճարի մեջ և ինչ պիտի լսել, հիմա որ սկսե, հիմա որ բժշկվեցան, կնա այլևս մեղք մի գործել։ Ուրեմն մեղքը գործած էր, ահա որ մեղքը, սիրելի քույրեր եւ քայրեր, Աստուծո մեջ չենք վախնար։ Աստված գրմա մեզ անդամանության մեր մեղքին պատճառով։ Պողոս Առաքյալ եւ Հիսուսի սուրբ հաղորդության մասին Ռոմացիներուն նամակի մեջ գսե, եթե ոյեւե մեկը անարժանությամբ Քրիստոսի մարմինեն եւ արունեն խմե եւ ուտե, ինչ պիտի լա, իր մահը պիտի ճաշակե։ Ատոր համար է, որ գսե, ձեր մեջ շատեր կան, որոնք մեռան, եւ ուրիշներ կան, որ ցավակար դարձան, խելակարվեցան։ Ըսկուշենանք, եւ Քրիստոսի մարմինու արյան կմոտենան սուրբ հաղորդության, եթե մաքուր սիրտ չունին, Աստված գրնա մեզի խորանին դիմացը զառնել, անդամանուծել։ Եթե այս լեզուն թույնի պես կգործած է, ու մեր սիրտը շարության պեցուն է, այլ մտած հաղորդությունը մեզի պիտի անդամանուծել, ինչպես որ այստեղ մարդուն անդամանուծած է։ Հոգևորի մասով դիտած սիրելիներ, այդ ինչպես որ 5 սյունակապիկներ կային, սյունասրահներ, Մովսեսի 5 գիրկերն էին։ Մովսեսի 5 գիրկերու մեջ պատվիրաններ կային։ Հրեաները սիրելիներ, մինչև այսօր Մովսեսի պատվիրանները կբայեն, բայց հարցում, անոնք բժշկություն ու բռնություն կստանան։ Ոչ, որովհետև ով գրնա միայն մարդը ստվրգել, միայն Հիսուս, չկա աշխարհի մեջ ուրիշ մեկը։ Գարտացեզի գործ կարակելոցի 4-րդ գլխու 17-րդ համարը, նայեք ինչ կսեր, Պետրոս Առաքյալ, միայն Հիսուսով գրնալ կվրգվի, աշխարհի մեջ միակն է անիկա, որ Աստված մարդոց տվա, որպեսի անոր անունով գարենա կվրգվի, միակն է։ Ոյեղ եմ մեկը ուրիշ չի գտա մարդու բրգություն դա, ոչ երկինքի երեշտակն է,
ոչ երկրի վրա սուրբեր, ոչ սատանան, ոչ Մոհամեդը, ոչ Մոսեսը, ոչ Դավիթը, ոչ Աբրահամը, ոչ ոք, միայն Հիսուս։ Եվ սիրելիներ, պիտի տեսնենք հիմա հաջորդ համարի մեջը, թե ինչպես Հիսուս ինքն որպես բրգիչ պիտի մոտենա մարդու։ Բայց նախքան այդ հետևյալը Սուրբ Հովհաննես Եփեսացի հայրապետի հետևյալ խոսքը ուզեմ ասել, գսել, Հիսուս թիդունավոր գերբով այդ 38 տարի է հիվանդ մարդը զատեց, որպեսի բժշկել, որպեսի ցույց տա, որ այս մարդու մեջ ամեն ինչ անդամակցված էր, բացի մեկ բանը, ինչ? Հույսը, հույսը, հույսը և համբերությունը, եկեք ասեմ, հույսը և համբերությունը, 38 տարի այս մարդը գսպասել, գհուսա, որ անպայման օրը ճուրի մեջ պիտի չտա և ինչ պիտի լա, պիտի բժշկվի։ Սիրելիներ, 38 տարի, այսօր մենք մեր կյանքի մեջ երբոր դեպություններ ունենալ, բզդիկ դեպություններ, ոչ մեզի համբերություն կմնա, ոչ սպասում կմնա, ոչ ալ հույս կմնա, ճիշտ է։ Ավասիկ Սուրբ Հովհաննես Եփեսացի հայրապետ ասել, ինչպես որ այս մարդը հուսաց և սպասեց, երկար ժամանակ, մենք էլ պետք է հուսանք և սպասենք Աստծո։ Ավելի լավ է սիրելիներ, դարաբին, նեղություն գրել, բայց Աստծո ողորմության, Աստծո աչքին դադարել, քան թե հանգիստ ունենալ և Աստծո ողորմություններ հերում մնալ։ Ինչու՞, որովհետև երբ Աստծո ողորմության դակ ենք, նույնիսկ մեր այդ դարաբանները մեզի համար մխիտարություն կդառնան։ Իսկ եւ Աստծո ողորմությունը չունին ու հանգիստ կյանք ունին, մենք գործված կյանք ունենք։ Մեր Սուրբ Նիկոլոս Սավորիչը խոր վիրավիմ մեծ սիրելիներ այդ մթության մեջ լույս ունեցավ։ Այդ դժոխ վիրավը թրախտանման եղավ, որովհետև երկնային ներկայություն կա բերելիքը։ Եվ ոչ միայն սիրելիներ Սուրբ Նիկոլոս Սավորիչը այդ խավարի մեջ լույս հավաքեց, այդ երբ որ խոր վիրավեն եղավ, լույս տարածեց։ Այս է ահավասի ճշմարիտ քրիստոնյայի պատկերը, որ նույնիսկ յակի նեղություններում մեջ, ոչ թե նեղություններում դա գգգի, գճզվնի, այլ նեղություններում մեջ հաստատ կմնա, Քրիստոսի լույսով գրեցվի և Քրիստոսի լույսը կտարածվի։ Եվ անցնիմ հաջորդ համարին, շատ կարևոր համարը, 6-րդ համար, գսել, Հիսուս երբ տեսավ զայն, հոն բարգած, և հիմնանով, որ երկար ապեն հիվանդ բարգած է, ըսավ, գուզես առողջը։ Սիրելիներ, եկեք առաջին արևն այն, Հիսուս երբ տեսավ, ով է տեսնողը, Հիսուս, ոչ թե մարդը տեսավ Հիսուսին, մարդը կապրեր իրեն դարավակից մարդոց մեջ, դարաբանքներով լեցում վայլի մեջ, ծավերով լեցում վայլի մեջ, մարդիկ որոնք ամեն վարգան ախ ու ուղ կսեին։ Սիրելի քույրեր և քայրեր, այս կյանքի մեջ և որ նեղություններում մեջ է, չկարծեք, որ Աստված քնածած է, չի տեսնե, Աստված կտեսնե, ինչպես որ և որ Հիսուսի աշակերտները Գալիլեայի լիճին վրա էին ու Պոտորինի թևքը պայքարեին, և դեղ ասավ, որ իրենց կյանքը այլևս ձայն ասավ, որ պիտի սպարել, Հիսուս ուր է, լերան վրա, ինչ կներ, գաղութեր ու գտիտեր զինեն։ Երբ ասավ այն պահը, որ աշակերտներ կարծեցի, որ պիտի գործվի, այն ժամանակ է, որ դերը իրենց ասավ, նայցեք այստեղ գցել, Հիսուս երբ տեսավ զայն, բազմաթիվ բաներ կային հիվանդներ, բայց Հիսուս հատուկ զայն տեսավ, Աստված ամեն մեկում օր ու ժամ ունի, Աստվածային ողորմության ժամ, այն երբ բազմաթիվ ներկային սիրելիներ, ամենը չբժշկեց Հիսուս, ամենը չբժշկեց, բայց այս մարդուն համար եկավ, և նա ինչ կսեր, երբ Հիսուս
տեսավ զայն հոն բարգած անշարժացած մեկը չուներ մինակ էր եւ քիտանով որ երկար ադեմ հիվանդ բարգացել մեկը չեղավ Հիսուսի չեսավ գտեսնես այդ մարդը խեղճ 38 տարի է այսպես բարգել մարդ դեղյակ չէր այդ մարդը ո՞ւր մեկ է դակը կրված չէր այդ մարդը Ով Հիսուսի բացատրեց իր աստվածային գիտությունը աստված ամեն ինչ գիտե մեր մասին աստված գտեսնե մեր տարապանքները եւ աստված գիտե որքան ժամանակ է որ գտարապի աստուծո գիտությունն է ալինա աստուծո դիմաց ամենը սիրելեր հաց է ո՞ւր մեկը չի գնար ինձին բահել Որքան մարդ ինձին փորձ է բահել, Աստուծո մեջ չի կարող բահել։ Նայեք։ Հինգդակարանի մեջ երբ որ Աթան եւ Եվան մեղ գործեցին, եւ Աստված հասավ Աթան, Աթան։ Ո՞ւր ես դու։ Աթան եւ Եվան ո՞ւր բախվեցան։ Զարի տակը։ Ինչո՞ւ ծածկեցին իրենց իրեն։ Դերերով։ Սիրելիներ դերերով ծածկեցին, բայց անոնց շուկը իրենց ճշմարտությունը գայլե։ Այսօր ամեն մարդ պետք է լավ գիտնա, որ որքան ինք փորձե ինքին ծածկել, բայց իր շուկը իր ճշմարտությունը գայլե։ Իր ինքնությունը գայլե։ Երևակայեցեք, որ դուք մարդոց մեկը բախտի գոր, բայց Աստուծո լույսը կա, եւ ձեր շուկը մարդոց դիմաց է։ Աստուծո դիմաց հստակ է։ Աստված ամեն ինչ կտեսնի։ Գսել եւ գիտնալով որ երկար ադեն հիվանդ բարգած է։ Դերը գիտե որ մենք ինչ հիվանդություն ունենք։ Նայեք եւ որ բժիշկի դերտակ բժիշկը ցեզի կհարցնեն։ Ինչ հիվանդություն ունիք։ Դու գսես բժիշկ չան այստեղս կծավի որ այստեղս կծավի որ այստեղս կծավի որ այստեղս կծավի որ։ Այդ եւ որ Հիսուսի գուկաս Հիսուսի մեջ ունիս սերու որ ինչ հիվանդություն ունիս։ Եկ որ Հիսուսի միանասեր Հիսուս հիվանդ է։ Բժշկներից ինքիդե։ Ինքիդե։ Ինքիդե դա ինչ հիվանդություն ունիս։ Բայց Հիսուս մեկ անգամ ինչ առաջացրել։ Գիտեք ինչու։ Ոյդե Հիսուս գուզե մեր կամք հասկնա։ Գուզե մեզ կիտակցիր դա մեր նեղությունը։ Կիտակցիր դա որ ինչ քանի գարիկ ունին։ Եվ նայեցեք Հիսուսի հարցումը։ Գուզես առաջանալ։ Հիմա ամենքս ամիջապես երևակայեցեք Հիսուսը։ Գուզես առաջանալ, եկեք պատասխանը տալ։ Այո դե։ Ամիջապես, չէ՞, ամիջապես։ Եվ երևակայեցեք որ Հիսուսին եք մեկ դիմա, եկեք երևակայեք հիմա մեկ դա Հիսուսի հետ կգալեք որ Հիսուս մեր առաջանել է, մենք իրար հետ խոսիկ որ ուր գտանեք որ Հիսուս մեզ ի։ Բանաչի տալ Հիսուս։ Նաեւ գրոնավորները, հիմա գրոնավորները երբեք այդ դիմանդակացի չէին մտնել։ Երբեք։ Բոլոր դեպքերը իրենք իրեն կբրձվեին, հիվանդություններ կային։ Այսօր սիրելիներ գրոնավոր մեծ գրոնավորները, ղեկավարներ, դատողներ, դիմանդակացներ չեն եղա։ Եվ որ հովաբեդական այցելության մի երկար, երբեմ մեծ քաղաքում մեջ երկան 5-10 վարկան հիվանդանոց, երկու սենյակ այցել են ոչ թե հիվանդը մի խնդրի տալելու համար, այլ վարսավես նկարվելու եւ իրենց հովաբեդական ալբոմի մեջ հիվանդանոցի նկարներ ցույց ունենալու համար։ Բայց Հիսուս այդպես չէ։ Հիսուս մարդուն ծավի երկա, ինք երկա, որպես բժիշկ ինք եկա։ Ոչ թե սпасեց որ հիվանդ իրեն կա։ Կորոնավորը երբ որ սпасեց որ հիվանդը իրեն կա, այդ ժամանակ որ սпас է։ Եվ նայեք ինչ պատահեցա։ Հիսուս հարցուց՝ «Գուզես առաջանալ»։ Սիրելիներ, այս հարցումը շատ երկուս համար զարմանալի դարձավ, չէ՞։ Հիվանդը ինչ պիտի ապայման։ Պիտի սա առաջանալ։ Անպայման։ Չէ՞ սիրելիներ։ Այդտեղ մեր մարդկային մտածածներն է, բայց ոչ Աստուծո գործելակերպը։ Աստված ուրիշ ձևով է գործել։ Աստված գուզե որ մեզի խորհուրդ անդրադարձնե դա թե մենք ինչ բանի գալիք ունին մեր յանքի մեջ։ Նայեք ցեզի օրինակ գուզեմ դա։ Եվ դարձած Ուգասու 18-րդ գլուխը։ Գնացեք թե ինչպես Հիսուս երբ որ Երիկո մտնել
մը լսեց, որ աղմուկ է դեր։ Եվ սկսավ հարցնել ով է, ինչ կա, մարդի գսին որ Հիսուսը կանցնի։ Այս մարդի ինչը սկսավ որալ գույնը։ Դավիթի որդի, Հիսուս, ողորմելին ձի։ Մարդի գսկսան լրեցնելին է, համոտ է շուս կեցին։ Ինքը մտի գրա մարդոց։ Սուրքիրքը գսե, ավելի բարձը, ասկսավ ասե, Հիսուս, ողորմելին ձի։ Հիսուս կեցավ, կովը բերել դվա մարդում, և զարմանալի արդու մարդուց, ինչ կուզես, որ լրեմ քեզի։ Է, գույր մուրացկանը ինչ մի դուզե։ Ոչ, ոչ, եկեք, լավ, լավ, մարդկ այնց է, որ իմա դուք վրիվեին ձայնի գերակ է մուրացկան դես դեկներ, ինչ կուզեց ես մե, թրամ, բապությունը գիտեք, որ իմա դուք եկերեք վրասվանքի կալեցնեք որ, մուրացկանը ինչ կուզե, թրամ, բայց Հիսուս եմ որ հարցուց այդ գույրին ինչ կուզես, այդ գույրը երևակայցեք սիրելել, այդ կայն մարդ իրեն եկած էին, ինչ ուզած էր, դրամ, բայց Հիսուս եմ որ ուզեց այդ գույրին հարցում հարցնել, թե ինչ կուզես իրեմ կեզի, ուզեց անդրադարձնել, որ որ մեկ պանը կու գյանքի մեջ ավելի կարևոր է, դրամը, քանի որ մուրացկան ես, թե ոչ տեսողությունը, քանի որ գույր ես, գույր մուրացկանը բոլոր մարդոց մետրամ խնդրած էր, Հիսուսին դիմաց եմ որ եկավ ինչ ուզեց, դեր, թող աչկերը սպացվի, թող աչկերը սպացվի, որովհետև անդրադարձավ այս գույրը, որ եթե ինքը տրամը ուզեր, այդ տրամը իր աչկերը պիտի չպարա, բայց եթե տեսողություն ուզեր, ինքը պիտի կարողանար աշխատել, ու այլևս մուրացկանը չտա։ Հիմա նույն ձևով այստեղ Հիսուս կարծե անդամալիցին, ահա որ էր այդ անդամալիցին վիճակը, սիրել է 48 դարի է այդ վիճակի մեջ է, Հիսուս սիրեն գսել, գուզես առողջանալ, այսօրը Հիսուս սիրել է մեզ մեր յուրականջուրի թիմաց կգանքնի և նույն այս բարձուկ հարցումը կարցնեն, մեզ մեր յուրականջուրին, գուզես առողջանալ, և ամենք ես արսցինել էր ամպայման որ եմ ինսենք, որ այլ ու դեր ուզեմ առողջանալ, այլ ու դեր ուզեմ առողջանալ, բայց Հիսուս ուզե հարցնել կեզի նորեն, ուզես առողջանալ, ինչպես որ Պետրոսին երեք անգամ հարցուց գսիրես ես, ինչու երեք անգամ, որպեսի անդրադ հարցնել իրը, հիմա դերը գսե, ուզես առողջանալ, սիրելի գույրեր եղ պայրեր, մայրերը մայրեր, անգերց հարցում, ուզեք առողջանալ, հարցում ինչ պանել, հոս է հարցումը, հոս է հարցումը, ադրաբար Հիսուս մեզ կուկավ և կարցնել, ամեն մեկը սիմանք է, ինձ մեզ կսյալ, ամեն մեկը սմեր մեջը վիրավոր պանել ունի, մեղքեր ունի, ինչպես որ Հիսուս պիտի պատվիրե մերջ այս անդամալիցին, որ գնա ու այլևս մեղքի գործեր, հիմա սինեներ Հիսուս գիտեմ մեզ մեր յուրականջուրի մեջ ինչ մեղքա, գիտեմ մեջս ինչ մեղքա, գիտեմ թերություններս, գիտեմ ու թերությունները, գիտեմ ու դկարությունները մեղքերս, ադրամար գարցնեն, ուզես առողջանալ, ուզես առողջանալ բորոնգութեն է, ուզես առողջանալ շնութեն է, մի ասերագարութեն է, քիչ ուժեն է, ուզես առողջանալ պամպասանք է, զրպարդութեն է, չալախոսութեն է, սատանայութեն է, ուզես առողջանալ արպեցողութեն է, դմրավորութեն է, կինովութեն է, ծխախոտ է, ուզես առողջանալ թավաճանութեն է, սրպավորձութեն է, վախ է, ուզես առողջանալ, ամեն մեկը ցիներներ դուք նայցեք ձեր անձը, ինչ բաներ ունիք ձեր մեջը, որոնց համար ուզեք լսել, այո դեր ուզեմ առողջանալ, ինձ իմիս է, ես չեմ կգնար ձեզ առողջացնել, միան Հիսուս կգնա առողջացնել, այսօր իր դիմաց ձունգի եք եկ եմ ասեք, դեր, այս բան ունիմ մեջս, ուզեմ առողջանալ դեր, այսօր աշխարհն ամույն է սիրելեր, Աստված բոլոր մարդոց խոստանահարդիրական կյանը տա, եթե դուրս կան իրենց այդ թմբիրեն, ունեն և ընդունին Աստուծո որդին Հիսուս Քրիստոսը, սիրելեր, երևս ձեզ մեջ շատերու համար Հիսուսի այս բարձ հարցումը զարմանալի կդնի,
հայցարարություն ցեզի համասեն։ Եվ վստահ եմ, որ ցեզի շատերուն հետ պատահած է։ Մարդիկ կան, որոնք հիվանդ են ու չեն ուզեր առողջանալ, կուզեն իրենց այդ վիճակի մեջ մնալ։ Կան մարդիկ, կան մարդիկ սիրել են, ես կացած եմ հիվանդանոցները շատերու, խոսած եմ իրենց հոգևոր ապաշխարության մասին, հոգևոր բժշկության մասին, բայց նախընտրած եմ մնալ մեղքի մեջ, որովհետև վարժված են այդ մեղքի կյանքին։ Չեն ուզած իրենց սովորությունները դուրս գալ, եւ նույնիսկ եթե որ իրենց ցույց տված են, որ բժշկության կյանքը ավելի լավ է, քան հիվանդ կյանքը, չեն ուզած։ Մարդիկ այդպես են, ինչպես որ մարդիկ չեն ուզել բժշկի երթալ, կուզեն հիվանդ մնալ, այնպես էլ մարդիկ չեն ուզել Հիսուսի գալ, կուզեն մեղքի մեջ մնալ։ Եվ այս է աշխարհի ցավը այսօր սիրելի։ Դերը ուզեմ ես ամեն աղբյուրը ուժեմ, սակայն հարցում այն է, մենք ուզեմ։ Եվ նայեցեք հաջորդ համարը, չեմ ուզել ավելի երկարել, հաջորդ համարը հիվանդը պատասխանեց։ Ուրեմն մենք հիվանդին փոխանել նախ պատասխանեցինք ինչ առաջ է, երբ որ հարցուց Հիսուս, ուզես առողջանալ, մենք եթե մենք եցած ենք Հիսուսին, մենք կպատասխանենք, որ այո, դե ուզես։ Բայց նայեցեք հիվանդ, նայեցեք հիվանդին պատասխանը, անիկա մենք կատեն չսեմ Հիսուսին, այո, դե ուզեմ առողջանալ, ինքը բացատրություն կտա։ Մենք սիրելներ միշտ բացատրություն տալու պատրաստ ենք, նույնիսկ Աստուծով։ Եվ ինչ է բացատրությունը, դեր մենք չունիմ, որ ծուրերը շարժած, ադեր զիս ավազանի չեցնեմ, եվ ինչ ես կտատաղիմ, ուրիշ ինձ մի առաջ ինչն է ավազան, մենք չունիմ կսեմ, որ ինձի ավազան տա։ Այս մարդը իր աչքերը հարած է, կենտրոնացած է ինչի վրա, ավազանի վրա, եւ ոչ թե Աստուծո վրա, ավազանի վրա, մենք չունիմ, որ ինձի ավազանի չեցնեմ։ Սիրելիներ, հավատացյալներ կան, որոնք գուզեն, որ իրենց կյանքի մեջ փամը փոխվի, փամը լա, բայց իրենց աչքը Հիսուսի վրա չէ։ Ամասիկ այս մարդը դիմաց կանգնած է Հիսուսը, ինքը նրան զավոտ Հիսուսի, բայց իր աչքի ավազանին են, գուզեն մենք չունի, որ եվ որ հեշտակի գիչնի ավազանը կխարտե ու զիս ավազանի մեջ չեցնեմ, մենք չունի, մինց մի առաջ ուրիշ մեկը բազի միջնե։ Այլ խոսքով սիրելիներ, այս մարդը այն մարդն է, որ դժվարաբար ինքսինքին չի կարնա օգտակարանալ, որպեսի բժշկվի, այլ պետք ունի մեկում օգնության։ Այսօր կյանքի մեջ մարդիկ կան, սիրելիներ, որ անպայման պետք ունի ուրիշի օգնության, ինչպես որ մանուկը, որ դակամին չի կարնա կարել, որու օգնության կարիք ունի, իր ծնողներու։ Այնպես էլ հոգևոր հովիվները պետք է օգնության ձեռք երկարեն, բոլոր առոնց, որոնք օգնության կարիք ունին, եւ նայեցեք այստեղը ամենը սարսափելի բանը կյանքի մեջ, ինչ մարդ չունիմ, մարդ չունիմ, որ օգնի ինձի, սարսափելի բանը մարդ չունենալն է, բայց ավելի սարսափելի բան այն է, որ եթե մարդ ունես ու չես ուզել, որ քեզի օգնի, եթե այստեղ կյանքի մեջը Աստված իր ծառաները նշանակել ու նշանակացել ու աշխարհը չուզ է լսել Աստուծո ծառաներուն խոսքը, մարդ չունենալ, ապրիլ նայցեք այս մարդը Գաբրիել հարյուրավոր մարդոց մեջ, այդ սրահի մեջ, բայց մեկը չուներ օգնական։ Մարդիկ կան այս կյանքի մեջ, սիրելիներ, Գաբրիել մեծ ընկերություններու մեջ, բայց առանցին են, առանցին են։ Եվ կսես եր մենք չունիմ, որ չուրերը շացած, ադեր զիս ավազանի չեցնեմ, եվ մինչ ես կտանտաղիմ, ուրիշի ինձ մի առաջ ինչնի ավազանը։ Եթե այս պատասխանը պախտադեք նույն այս կպու 40-րդ համարին հետ, 40-րդ համարին մեջ Հիսուս հրյա ժողովրդի ուղերով գսել, թուք չեմ ուզել ինձ ինքալ, գյան ունենալ ավան։ Մարդիկ կան, սիրելիներ, չեն ուզել Քրիստոս երթալ, ինչպես վիճարացին մարդիկ, չեն ուզել բժշկվի, նույնիսկ եթե որ մարդ օգտակար ուզել երթալ իրեն, չեն ուզել բժշկվի։ Եղած է հիվանդանոցներու մեջ
որ այցելած եմ կամ մահվածն արնելու մոտ մարդոց, որոնց արցունքով խոսած եմ, որով աշխարհեն Քրիստոսի անձն իրենց հոգին, բայց սատանան իրենց սիրտը այնպես բռնած է, որ համար որ են այնպես մնացած են, այնպես դերած են, մարդ եղած է իրենց կյանքի մեջ, այս օգնությունը չեն ունենաց։ Սիրելի ծնողներ, ով իր օգնեց ձեր զավակներում, որ դուրս կա մեղավոր իրենց վիճակին, եթե ոչ դու։ Սիրելի ավադացիաներ, ով իր օգնե մարդոց, որ դուրս կան այս աշխարհի մեղքերեն, եթե ոչ դու։ Մեզ կրոնավորները իրենք պետք է օգտակար լինեն, որպեսզի մարդը դուրս գա, բայց մարդիկ իրենք իդեգիչ դարձել են, մարդիկ անսպասեր դարձել են, ամեն մեկը իր փակին, իր հանգիստին, կրոնավորները սկսյալ ինչև ամեն են բարձը, և աշխարը մնացել է առանց մարդոց, չէ որ մենք Քրիստոսի երկարաց սերտերն ենք այս կյանքի մեջ, չէ որ մենք օգնության սերտ երկարաց։ Եվ ավասի 8-րդ համարի մեջ Հիսուս ստավավոր, ել, մայիջ ար, ու կանե։ Հիսուս սիրելիներ, ոչ թե պրմեց մարդու նսավ շատավ, ոգնողջունիս, ես կեզի գոգնեմ, կեզի ավազանի մեջ կանեմ։ Հիսուս մեկ չուներ ավազան բանենի, ին կյանքի աղբյրն է, ին բժշկություն է, ին բժիշկ է, ասված ինչպես ստեղծեց դիեզերքը, իր խոսքով, իր խոսքի զորության, աստուծող խոսքի զորությունը մեկ է սիրելը, աստված եվ որ խոսի, որոդում կգա, հզոր է աստուծոցայինը, եվ որ աստված երկինք է խոսեցավ և ասավ այս է իմ սիրելի որդիս, մարդիկ կարձեցին որոդում եղա, եվ որ Բողոս Արաքյալի հետ Հիսուս խոսեցավ Դամասկոսի ճամբու վրա, մարդիկ կարձեցին որ բան եղա, աստուծոցայինը հզոր է, աստված եվ գրահանք է գկատարնի, եվ Հիսուս ավասիկ նույն աստվածը, որ դիեզերկը ստեղծած է, կանի որ ինք մարդացած պանն է, իմա նույն խոսքը, Հիսուս, պանը, գսե այս անդամանիցին, ել, ել, կարմեն եղ պարդում չէ, ել, մահին ճմրան, և դունը, և կալե, կալե, սիրելիներ, Հիսուս իր խոսքին զորության, մարդում հոգի կանը, հիվանդություններենը բժշկե, որդեր ինքը աստված է, և շատ ենա կրկական բանը, այսօր եթե ոյ է մեկը բժշկելու շնորկը, կարողությունը ունի, որո՞ անունով կկատարի այդ հրաշքը, Հիսուսի անունով կսել, ինչպես որ Պետրոս և Հովհաննես, և որ տեսան դարպասին ունտեղը անդամանիցմը, ինչը սիր, Հիսուսի անունով կեսի կսեն, մենք ոսկի արձակ կանությունին պիտես տարի, բայց ինչ որ ունի կեսի ուտան, Հիսուսի անունով կեսի կսեն, ինչ, ոտքի է, հելի, բայց Հիսուս նայցեք չսեր, ոյ եմ ունեք ունանով, ոչ ան, հայր աստուծո անունով, այլ իր անունով, որտեն ինք և հայրը ինչ է, մեկ է, նույն կամքը ունի, հրաման չարն է որդին իր հորմ է, որտեն իր և հոր կամքը մեկ է, նույն առան ինչն է, և գսե, և մահիջը կա, ու կանե, մահիջը կա անգողինը, որ ուրա պարգած էր 38 տարի իմ է, զորություն չուներ այս մարդը պամը շարգելու, հիմա դերը գսե անգողինը չշարգել, և կանե, սիրելներ, եվ որ հիվանդանոց բտնեք, երկար ժամանակ որնակ անի մշապատ չեն կանած, գրնական միջապես կանել, չեն գրնական, բայց այս մարդուն է դայպես չմադայեցավ, նայցեք հաջորդ համարի մեջ ինչ կսե, իներորդ համար, մարդը վարգյանին առողջացավ, վարգյանին, և դերը գսե, իր խոսքը զորություն է, իր գամենանը գարենան է, իրեներ Հիսուս մարդկային երկրի դոկտորներուն չի նմանին, մեր որդյան դոկտորներուն չէ խոսքս, դոկտորները ինչպես են, դոկտորները ավելապին են, այստեղը փորձ են, եղավ մե, հաշվեցավ, չեղավ մե, եկ ուր տեսի նոր տեղ կուտա, եվ այնքայն, աղջին, եվ այնքայն, եվ
ուրեմն թերեկուտա որ վերջավորության հիմնի վիճակը նախինեն ավելի պատ կտա։ Ամացեն։ Դոկտոր ամացեն։ Այո, դուք գնալու չեք ճիշտ։ Ուրեմն սիրելիներ Հիսուս երբ որ ասավ, ասավ եմ վարգանին առոչացավ։ Որտեղ դիրոջ համար ամեն ինչ հստակ է։ Մեկը չկար չսա, որ դեր ես այս հիվանդություն ունիմ, դեր արդիկ բժշկեց։ Եվ նայցեք ինչ կսե, ինչ հրամայացեր Հիսուս այս մարդուն, եվ մայինչը դա կան է։ Հիմա այս մարդը, մարդուն հնասածությունը, մարդը բարգանին առոչացավ, եվ նա, առա մայինչը, եվ սկսավ կան է։ Սիրետեր ինչ որ դերը մեզի կտրատրե, այդ կան պետք է լին։ Ապկե դուրս տանը մի լին։ Եվ որ դերը կսեք եսի, այս մեսր է, այս մեսր է։ Երեք պանը սա Հիսուս, եվ մայինչ կան կան է։ Այս մարդը ելավ, անողին առավ կանաց։ Եվ կանաց ուր, կանաց երեն երներում կով, ամեն մեկու կով մոտեցան, եվ ասան, նայցեք, նայցեք, 38 տարի ես չեմ կանաց, 38 տարի եմ ուշ չեմ ունեցած, նայցեք անողին ի շարկած եմ, նայցեք եկան է, սաղկեն դեց վստավ, ար ուրախացավ, պանեց, բայց մործավ ինչը, մործավ Հիսուսի շնորհակալություն այդ էլ, գնաց ամենուր ավելեց, ամենուր սկսավ բազել, ամեն մոտ գնաց, բայց Հիսուսին տակագուն չեղավ։ Կաշվապի դիտեսնեն, որ հրյաները իրեն դարձնեին, ով կեսի բժշկեց, վիրսե որ չեն գիտեն, մենի հիցի բժշկեց, բա չեն գիտեն ով է։ Սիրելին դերը մեզ կբժշկե, դերը երբեմ են, երբեմ չէ հաջախ, բժշկերում մեջ են մեզ կբժշկե։ Մենք նվեր գարնենք բժշկերում, շնորհակալություն կայգենք բժշկերում, այս Աստուծո Քրիստոսի շնորհակալություն կայգնենք, Հոսե ամենից։ Հոսե մեր երախտագիտության արտահայտությունը կամ անդերսում։ Շատ մարդիկ սիրելեն կբժշկվին, այս քիչերն են, որ Քրիստոսի կտանան, երախտագետ կտան ինչպես դասը որոնքներ են, միայն մեկը դարձավ և շնորհակալություն կայգնեց։ Եվ վերջին բաները, օրը շաբաթ էր, եվ այդ օրը շաբաթ էր։ Հոսքը սկսի ֆիլմը, ինչպես որ գսեն, հալլա բելլա շնֆելը, հիմա սկսա ֆիլմը, ասկե վերջն է, որ հրյաները պիտի, հրյա ղեկավարները պիտի սկսեին ինչն է, Հիսուսին դեմ հակառակում, ընդդիմանալ։ Ինչու, որովհետև շաբաթ օրով դու կբժշկես, շաբաթ օրով միտեսեին, կաշիպապի դիտեսնեն այս մարդուն, շաբաթ օրով դու նամողինը ձերկը կշարգես, այս սկայն գույր էին մարդիկ, այսօր արստիլներ աշխարը այնքան գույր է, որ Աստուծո զորությունը չի տեսնել, մարդկային իրենց օրենքները կտեսնեն և անոնց վրա այնքան կգարչի, որ վերջավորության անիկա իրենց գործաման պատճառը կա։ Հետո պապան, սիրելի հյուրերի խայլեր, եկեք մեր հավատքի մեջը խորունք մնանք, եկեք ճշմարիտ մնանք, եկեք բարձ մնանք, բարձ, որտեղ Աստված բարձ հավատքն է, որ գործի։ Եվ ասկե վերջ աղոտքը խնդրեք ձեր զավակներում կամ ձեր հիվանդ մենք հարազատին համար և կամ նույնիսկ ձեր անձին համար կխնդրեմ ձեզ մեն, որպես գրունավոր ձեզ մենքը խնդրեմ հետևյալ։ Եվ գաղոթեք, մի աղոթեք միայն մարդական բժշկություն խնդրելու, այլ աղոթեցեք հոգիի նախ բժշկությանը, որովհետև եթե մեր հոգին չբժշկվի, մարմինը բժշկվի անգամ, պիտի չկարողանա սիրելներ ոյը մենք փամփերը, մինչդեռ երբ որ հոգին բժշկվի, այն ավել շատ ավելի մեծ զորություն պետք ունենա։ Եվ ուզեմ վերջապես ավարտել, Աստված սիրելներ, դեր Հիսուս, նայցեք, այս մարդը, այս անտապանիցը Հիսուսի ճանչնակ, Հիսուս են ինքնդրեց բժշկություն, ով եկավ իրեն, Հիսուս եկավ,
Հիսուս բժշկեց։ Երբեմն Հիսուս այսօր ասիլն է գհայտնվի անհավատ մարդուց, անհավատ, որ անոնց զանոնքը բժշկե, որպեսի անոնց բժշկելով, անոնց մեջ հավատ կարդացի։ Եվ երբեմն անոն, հավատացյալ մարդիկ Հիսուս է բժշկություն կխնդրեն, բայց Հիսուս չի բժշկել։ Օրինակս եմ Մողոս Սարակյան։ Գարտացեք Կործ Կարակելոց 19-րդ գլխու 11 և 12 ամարները, այնտեղ գսել Աստված Մողոսից հետո արդասովոր հրաշքներ կգործեր։ Մարդիկ մինչև իսկ Մողոսի կործի հատուցները, կոկնոցը և կրդինգոտ հաշկինակը դարնեին ու գտանեին հիվանդերու վրա։ Եվ որոնց վրա որ գտնեին, գպշշկվեին ու անոնց մեջ են դեմեր դուրս գնեին։ Երևակայից է, այդ նույն Բողոս Արաքյան երբ հիվանդացավ և երեք անգամ Հիսուս է խնդրեց, որ Հիսուս իրեն բժշկե, անիկատի գարտակ երկրորդ Գորինթացիներ նամակի 17-րդ գլխու մեջ, Հիսուս 9-րդ համարի մեջ ասավ. «Իմ շնորհքս քեզի հավատալու, որովհետև իմ զորությունս ամբողջապես կհայտնվի մարդուս դգալության մեջ»։ Ադրաման Բողոս Սարակյան գսե, ահա թե ինչու մեծ հաճույքով կբարձրանամ դգալություններովս, որպեսզի Քրիստոսի զորությունը իմ մեջս հաստատվի։ Ադրաման ես գոհ եմ դգալություններուս և Քրիստոսի համար գրած նախատինքներուս, նեղություններուս, հալածանքներուս և դժվարություններուս համար, որովհետև եւ դգար եմ, այն ապել եմ ոսուհավոր։ Սիրելիներ, եւ դգար եմ, մարդնապես եւ նեղության մեջ են, ցավի մեջ են, այն ապել զորավոր են, որովհետև Քրիստոսի զորությունը մեր մեջ ավելի կարևոր է, որը որդիի և Սուրբ Հոգի այժմ և միշտ ճիշտ ասաններից, ամեն։ Սիրելիներ, խոնարհին և աղոթք բարձրացնենք, խնդրենք Աստծո մեր ոչ միայն հիվանդաց բժշկություն, այլ նաև մեր հոգիներում առողջություն։ Խոնարհին և նեղությունների մեջ զսպված ցանկելով այս աղոթքը բարձրացնենք։ Հանդոր և որդոր և որդույն սրպանդին։ Ով հայր և աստված, որ կտարավես և ամեն եսագի մխիկարություն բարդիվերով մեզ կմխիկարես մեր որոր նրությունով մեջ։ Այս բանում լսեք ու ձարանենում բաղադանից ընտանքը և ընդունե Ներո ամիտ կտրվել և լսեն ես, կավել և ներեն ու երկերը։ Աղժանի վեր է կողության պարավորույք ես, որը և միացին որդին էր միացին, այժին դրմիշտ և ամիտյալ ես ամերից ամիտ։
primordial de mer Jesus Christos. Amen. Ձեր հոգիները բժշկած, ձեր դուներ ասնե ամբողջ ամսին։